Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Նորից ես գտնվում եմ Երևանի Նաիրի Զարյան 11-13 հասցեում։ Հիմա տեսեք Երևանի քաղաքապետարանի ախորժակը, նոր ցանկապատ են տեղադրում, այն հինը, հին ցանկապատը բերել են առաջ, տեսեք ինչքան են եկել առաջ, որ մի հատ տեսնեք այստեղից, գրավում են մայթը, տեսեք ոնց են գրավում այս շները, գազանները, թուրքերը։ Ուղղակի նայեք, շների գործը, շները գիտեն, թե պիտի մարսեն էս ագահությունը, չեն իմանում, որ բգներին ա կանգնելու, ընդունման հանձնման ակտ չեն ստանալու։ Երեկ տեսաք Բաղրամյան պողոտայի Սիլվա Կապուտիկյան հարակից փողոցում ինչ կատարվեց։ Նայեք այս շներին, նայեք ինչ են արել շները մեր Արաբկիր համայնքի տարածքում, հիմա ուր են եկել, կռան են բերել, նայեք, նայեք, էսի ուր է, ինչ եք էս տարածքում, ինչ, դուք ով եք, ձեռքերը ձեր, տեսեք, ոնց են նայեք առաջ գալի, այս մեկ էս ապօրինի շինարարությունը, այդ թույլտվությունը չունեն, մինչև հիմա սենց էին ցանկապատել, հիմա էլ գալիս են առաջ, էլի նայեք ոնց են կամաց-կամաց ուտում մայթը, հետիոտնի ճանապարհը, ստեղ էլ շուրջ 2 ամիս առաջ երեխա գցեցին ավտոյի տակ, հիշում եք, այս զեբրայի վրա, էսեից են դուրս գալիս գազան կռանները, վթարային իրավիճակ ստեղծում, ծառերը նայեք ոնց են կտրտել, տեսեք այս շները հələ ոնց են մայթը գրավում ու ուտում մայթը, նայեք ինչ են անում։ Իրանք գիտեն, թե սենց հեշտ ու հանգիստ պետք է այս ամեն ինչը մարսեն, էլի։ Հələ նայեք, նայեք ուր են եկել, ոնց են կռանը բերել են, տեղադրում են ստեղ նոր ցանկապատ, այսինքն գրավում են Հրաչյա Քոչար Նաիրի Զարյան փողոցը։ Թուրքերը հիմա գրավում են այս փողոցից հատված, հերիք չէր այս հատվածը գողացել են, հանրությունից կանաչ հատվածը օտարել են, նայեք ինչ են արել շները, այս ստորները, հələ մի հատ նայեք, եւ գիտեն, թե պետք է մարսեն այս գազանությունը, ուզում են մարսեն, չի հաջողվելու, ընդունման հանձնման ակտ չեք ստանալու, գործը դատարանում է, որևիցե մեկը ստեղից բնակարան չի գնելու, դուք վարկային ֆինանսավորում չեք ունենալու, ձեր բգներին է կանգնելու, ստե միլիոնավոր դոլարներ որ ծախսել եք այս փորելու համար, այդ ոնց փորել եք, դրա տակ է թաղվելու եք, շներ, ուղղակի շներ։ Հիմա շները եկել են, նայեք, ինչ են անում, տեսեք, ուղղակի շներ։ Մի վարկան, ես չգիտեմ, ձեզ երևում ա, կտտացնեմ, որ երևա տարածքը։ Տեսեք, ոնց են եկել առաջ, նայեք, այստեղ ոնց են եկել առաջ, նայեք, որ տեսնեք, հիմա նայեք այս կռանը ոնց են տեղադրել շները, տենում եք, նայեք, ոնց են բերել, աշխատացնում են, ում են աշխատացնում, ստրուկ հայերին, թուրքերը լավ աշխատացնում են, նայեք ոնց են աշխատացնում, կռանը բերել են, ոնց են գրավում մայթը, որի իրավունքը չունեն, այս սեփականություն, որ որպես գնել են այս հողը, այսքանն էր, այս գրես ցանկապատը դուք տեսնում եք, այստեղից ավել իրանք իրավունք չունեն գնալու, բայց նայեք ինչ են անում։ Հիմա այս ծանր բետոնի այս պատնեշները, որ դրած ա, դրանք են հանում։ Հանում են, մտնում են հանրային տարածք։ Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի 60 հոդվածով սահմանված հանրային հետոտնի տարածք են մտել այս գազանները, հələ նայեք ինչ են անում։ Ծառերը կտրել են, ինչ են անում։ Իսկ այնտեղ Երևանի քաղաքապետարանում ես չգիտեմ, այդ հակակոռուպցիոն կոմիտեի քննիչները, որ այսօր եկել էին, ում համար էին եկել եւ ինչի համար, ես հակակոռուպցիոն կոմիտե դիմել եմ։ Ինձ ասել են, որ դուք մի քիչ համբերեք։ Ինչքան կարելի է համբերել այս ապօրինություններն ու կոռուպցիան Երևան քաղաքում։ Նայեք ոնց են գալի առաջ, առանց շինթույլտվության։ Բարև ձեզ, դուք կասեք, դուք ինչ բանվոր եք, ինչ կազմակերպության կողմից եք այստեղ այս աշխատանքները Մենք այստեղ վարում։ չենք աշխատում, Բայց ով է անում էս։ չեմ անում։ Չեք Պետք է իմանում։ հարցնեք։ Ում հարցնենք։ Դուք բայց դե ինչ եք անում։ Այս մարդը ինչ է անում, նրանք ինչ են անում։ անում այստեղ։ Ովքեր են սրանք, ինչ են անում։ Ովքեր են էս սրանք, ինչ են անում այստեղ։ Երևանի քաղաքապետարան, ոստիկանություն, եկեք մի հատ տեղ կանգնեք, ինչ գործ ունեն, էս սրանք դուրս են եկել, արդեն հետիոտնի վրա են գործեր անում։ Շինարարական աշխատանքներ ծավալում հետիոտնի վրա։ Ո՞վ է այս մարդը, որ ասում եք զգուշ, էս ո՞վ է։ Դուք ինչ գործ եք այստեղ ծավալում։ Ոչ մի ցուցանակ փակցված չէ ձեր գործունեության վերաբերյալ։ Ինչու եք այստեղ շին մոնտաժային աշխատանքներ իրականացնում։ Դուք ով եք, կասեք, այսինքն, դուք ով եք այստեղ, ինչ եք անում, այս մարդը ով է։ Ներեցեք, դուք կասեք, ինչ աշխատանք եք այստեղ իրականացնում։ Այս շները ինչ աշխատանք է այստեղ անում, գիտեք։ Թուրքերը ինչ աշխատանք են այստեղ անում։ Ինչու հավես չունեք։ Ինչի եկել եք մեր մայթերը գրավում եք, հավես չունեք թուրքերի համար։ Էս ովքեր են։ Նայեք, թուրքերը ինչ են անում։ Հիմա գրավում են հատ-հատ։ Տեսեք, էս շենք պիտի սարքեն։ Էս մի շենքի հələ նայեք անմիջական մոտավորապես 1.5 մետր հարևանությամբ։ Նայեք ինչ են անում այս գազանները։ Ոչ մի ցուցանակ փակցված չէ, ինչի համար է այստեղ այս աշխատանքը իրականացվում։ Ոչ մի ցուցանակ։ Դուք ով եք։ Ներկայացեք մի հատ, խնդրում եմ։ Չես էլ ուզում։ Ոնց ինչի ասեք, բա եկել եք ստե քանդում եք։ Ես քանդեմ, թե կառուցում եմ։ Չէ, քանդում եք։ Էսի քանդել է։ Այո, բա ինչա, բա այս փորելը, հանելը ինչա քանդել, չի։ Էս դուք չես տենում, քոռ եք, չեք տենում ոնց են քանդել, ինչ են փորել։ Բա էս ինչա։ Էս քանդել չի, էս ինչ է։ Ըստ ձեզ։ Ինչ եք քանդում։ Խնդրում եմ բացատրեք։ Ինչի են քանդում, ինչի են բերել էս կռանը։ Ինչի եք հանրային տարածքում իրականացնում ապօրինի շինարարություն։ Հողային օրենսգրքի 60 հոդվածով սահմանված հանրային տարածքում, մայթում, ինչի եք իրականացնում այսպիսի խայտառակ շինարարություն։ Ինչի համար։ Ոստիկանություն, Արփինե Գրիգոր Սարգսյան, կներեք, որ ազգանունդ է մոռանում եմ, չեմ իմանում ախր, դե ով ես, ինչ ես, ինչ անցյալ ունես, գիտեմ, որ մի հատ բակալավրիատի աստիճան ես ձեռք բերել, բակալավրի աստիճան իրավաբանության։ Արի շուտ, շուտափույթ այս տարածք, տես ինչ են քանդում։ Այդ ուրիշ տեղ գնում եք ոստիկաններով միանգամից խեղճ մարդկանց, եթե մի հատ ուզում են ինչ-որ մի բան վերանորոգեն, տուգանում եք, ասում եք, չունեք թույլտվություն, սրանք թույլտվություն ունեն։ Հազարավոր մարդկանց տուգանում եք հենց այնպես տեղը, թույլտվություն ունեն սրանք։ Մի հատ դուռ վերանորոգելու համար տուգանում է ձեր ոստիկանությունն ու քաղաքապետարանը։ Բայց նրանք էս եկա շինարարությունն են անում ստեղ ապօրինի, եկել են մայթն են գրավում, քանդում են տարածքը, ծառերը կտրտում։ Սրանք թույլտվություն ունեն։ Ո՞վ է տվել իրանց այդ թույլտվությունը։ Տիգրան Ավինյանին ինչի՞ չեք ձերբակալում մինչև հիմա։ Այդ հակակոռուպցիոն կոմիտեն, որ այսօր գնացել էր քաղաքապետարան, ինչի՞ չի գցել դրա ձեռքերը, ձեռնաշղթաները և տարել համապատասխան վայր։ Հերիք չի։ Հերիք չի այ գազաններ, այս ստորներ, թուրքերի ստրուկներ, տականքներ, խուժաններ, բնություն ու քաղաքը սպանողներ, ստորներ։ Եվ էս սրանք մտածում են, որ սա մարսելու են իրենք։ Տականքներ։ Հիմա ես այս տեսանյութը ուղարկելու եմ համապատասխան վայր։ Նաև պատասխանատվության կանչելու այդ Ադամյուն սպային։ Այդ ստորներին, որ նստել են սրանց հետ, մտել են փայաբաժնի մեջ թուրքերի հետ։ Ավիրեցին ամբողջ տարածքը։ Շներ, անեծք ա ձեր գլխին կախվելու էս հողի սեփականատերերի կողմից։ անում, գնացեք, ինչ եք մը, էդ դուք գիտեք ուրիշներին չեն կարա վարձեն, դուք եք եկել այս վարձկանի աշխատանքը կատարում։ Հələ նայեք սրանց փորածը։ Այս տականքների մի հատ փորածը նայեք, երկաթները բերել են, ստեղ ուզում են արդեն հիմք դնել իրանց արևին։ Ստոր սրիկաներ, շներ, ուղղակի շներ։ Հələ նայեք ինչ խորությամբ են փորել։ Կողքը այնտեղ որ տեսնում եք, այս ձախ հատվածում, անմիջապես երեխաների ֆուտբոլի դաշտն է։ Ոչ մի ձև, ոչ մի օրենքով չի կարելի ֆուտբոլի դաշտի կողքին նման շինություն կառուցել։ Այդ դուք մտածում եք ընդունում հանձնում եք ունենալու, մտածում եք մի հատ բնակարան եք ստեղից վաճառելու, բացառվում է, ոչ մի կոպեկ չեք աշխատելու այստեղից, շներ։ Նախ անիծված է, որովհետև դուք այս ոչ մի օրենքով դուք իրավունք չունեք այստեղ շինարարություն իրականացնեիք։ Ստորներ։